Արգավանդը, Գեղանիստը, Խաչփառը, Հայանիստը, Ազատաշենը, Գետաշենը։ Կորոնավիրուսով պայմանավորված երկու ամիս տրանսպորտը չի աշխատում Արարատի մարզի Հայանիստ և Հարակից համայնքներում։ Գյուղացիները կառավարության դիմաց բողոքի ակցիա են իրականացնում, պահանջելով վերականգնել տրանսպորտը, որ կարողանան աշխատանքի գնալ։ Պահանջում ենք օգնեն մեզ, որ հասկանան մարդ, որ այդ գյուղերում կան մարդիկ, որոնք ընտանիք են, որոնք երեխաներ են, ոչ թե այլ մոլորակայիններ են և կտրված են ամեն ինչից։ Ոչ մարզպետնա մեր հարցին պատասխանում, ոչ մեկ։ Ըստ գյուղացիների, նախկինում 35 համարի ավտոբուսը նորմալ աշխատել է և սպասարկել է 7 գյուղ, այժմ միայն 487 համարի երթուղայինն է, գծում աշխատում է ընդամենը 3 մեքենա, ժամուկեսը 1։ Օրը 2-3000 դրամ տաքսիներին հնարավոր չէ, ի՞նչ ենք աշխատում, այդքան տաքսիներին վճարենք։ Այդտեղից քաղաք ես հասնում 12-13 կիլոմետր ընդամենը։ 1000-1500 դրամ տալի հասնում եմ, հետո դիտուն դառնամ, թե չէ, հնարավոր չի։ Գյուղացիները հայտնեցին, որ բացի տրանսպորտի խնդրից, համաճարակի պայմաններում գյուղում նաև խմելու ջուրն է խնդիր։ Մեր զանով չեն վերցնում փորձաքննություն։ Թող այս ջուրը տանեն փորձաքննություն, հասկանանք մեր երեխեքը ինչ ջուր են խմում։ Իմ երեխան 9 տարեկան ունի ստամոքսի էրոզիա։ Ջրի համար ասում են զանգեք վիոլա ջուր, թեժ գիծը։ Վիոլա ջուրն ասում է, մենք ոչ մի բան չենք կարողանել։ Չգիտեմ, իրենց պատասխանն է։ Ակցիայի մասնակիցները նշեցին, որ եթե իրենց խնդիրները չլուծվեն, կդիմեն կտրուկ քայլերի։ Երեք գյուղ պատրաստ սպասում է, որ փակեն Հայանիստի ճանապարհը։ Կաթվածահար երթուղին կանգնացնելու են։ Կառավարությունից ոչ ոք չհանդիպեց ակցիայի մասնակիցներին, ոստիկանները նրանց խորհուրդ տվեցին վարչապետին, տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարին ու Երևանի քաղաքապետին ուղղված դիմումնամակներն ուղարկել օնլայն։ Լիանա Ներսիսյան, ժամը լրատվական։